Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Խաչատրյան, ես կցանկանայի դուք արձագանքեիք ԱԱԾ-ի միջոցով պատարակների ընթացքում պատարակի տեքստը ցենզուրայի ենթարկելու, զեղչելու, կրճատելու եւ այնտեղից Գարեգին երկրորդի անունը հանելու այս երևույթին, ինչպես տեսանք, Փաշինյանը հաստատեց, որ ԱԱԾ-ն նույնպես զբաղվում է այս հարցով, ինչպես է սա գնահատում եւ Փաշինյանը տեղեկացրեց, որ փաստորեն Կիրակի օրը 7 վերքում է մասնակցելու պատարակի, սա նշանակում է, որ արդեն իսկ գտնվել է մի քահանա, ով պատարակի ընթացքում կզեղչի Գարեգին երկրորդի անունը, չեք կարծում, որ այս կերպ հարվածի տակ են դրվում տարբեր քահանաներ, որոնք հետո արդեն նաև քննադատության թիրախում են հայտնվում իրենց այս քայլի համար եւ մի հարց էլ Փաշինյանը նշեց, որ փաստորեն ուզում է ունենալ մի կաթողիկոս, որը ոչ թե կենթարկվի իրեն, այլ որ չի ենթարկվի օտարերկրյա գեներալի, մայորի, լեյտենանտի եւ այլն։ Սա քանի որ շատ լուրջ մեղադրանք է, ճիշտ չէ, որ եթե իսկապես այդպիսի փաստեր կան, քրեական գործ հարուցվի, հետաքննություն արվի, հատկապես որ ինքը նշում է, որ արդեն ամեն ինչ բացահայտված է։ Եվ որպեսզի հանրությունն էլ հասկանա, թե որքանով է դա իրականությանը համապատասխանում։ Շնորհակալություն։ Շատ բազմակողմանի հարց տվեցիք, փորձեմ պատասխանել։ 2018 թվականի օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում իր կառավարության 100 օրվա միջոցառմանը, որին իդեպ մասնակցում էին բացառապես ԿՊԱ-ական նախարարները, օրինակ մեր Գրիգորյանը չկար, Արսեն Թորոսյանը չկար, դաշնակցական եւ ԲՀԿ-ականները չկան։ Ինքը հայտարարեց մարտի 1-ի գործը սկզբունքորեն ամբողջովին բացահայտված։ Դատախազը մինչև այսօր որևէ հայտարարություն չի անում, թե մարտի 1-ի գործը բացահայտված։ Ասեց, հետո ասեց։ Իրականում քրեական գործ չկա, ինչ որ դուք եք ասում տրամաբանականը։ Եթե մեկին մեղադրում ես գործակալ լինելու մեջ, պետքա գործ բացվի։ Նման գործ չկա, մենք բազմաթիվ հարցումներ ենք ուղարկել, որևէ կուսակցությունների, զինվորականների նկատմամբ նման գործեր կան, թե չէ։ Հիմա էլ կաթողիկոսին, այսինքն դու մարդուն մեղադրում ես գործակալ լինելու մեջ, քրեական գործ պետքա բացվի։ Դիամ եթե եկեղեցականներին մեղադրում ես գործակալ լինելու մեջ, քրեական գործ պետքա բացվի այդ հատկանիշով է, ոչ թե ջեբը պլանկցելու, հազար ներողություն, որ ուղղակի վիրավորանք է, ոչ միայն եկեղեցու, այլ նաև ժողովրդին, որ ահա ինչ կասեմ, ուզեմ կասեմ, դի հավատաս ուզես, չուզես։ Առաջին հարցին հետակից եկանք, իսկ բռնակալական երկրներում ինչպես է լինում։ Բռնակալական երկրներում իրավապահ համակարգը դառնում է քաղաքական իշխանությունների գործիք։ Այո, ԱԱԾ-ին կուղարկեն, որ եկեղեցականների հետ զրուցի։ Չեմ բացառում, որ կուղարկեն լրատվամիջոցներ, որ լրատվամիջոցների հետ զրուցեն։ Դա է։ Կգտնվեն հայր գապոններ, չեմ բացառում, այսքան արդեն գտնվել են։ Դե մեղադրել այդ հոգևորականներին, ովքեր համաձայնում են զեղչել, գուցե նրանք էլ ճնշումների տակ են, պարոն Խաչատրյան։ Իսկ Արշակ Սրբազանը ճնշման տակ չէր։ Իսկ մամուլը ճնշման տակ չի, չնշանակում։ Եթե ճնշման տակ է, ուրեմն ասա ճնշումն այնքան մեծ է, որ չեմ կարող կատարել իմ պարտականությունները։ Դիմի վեապարին կարգալույց եղի, ավազանի տանը վերցրա, գնա, ասում են Հայաստանում այդքան գործ կա, գնա ուրիշ գործով զբաղ։ Ամեն պաշտոն, ամեն պատասխանատվություն, ամեն դիրք իր պարտականությունները, իր պատասխանատվությունները ունի։ Համ ուզում ես կոչվես հոգևորական, համ ուզում ես քեզ ոչ ոք չճնշի, այս պայմաններում։ Ամբողջ պատասխանեցի, թե ինչ որ բան բաց մնաց։